Հայաստանի դեղատներում մեծ պահանջարկ ունեցող և մարդկանց առողջության համար խիստ անհրաժեշտ դեղերի գների բարձրացումը արձանագրվել։ Յուրաքանչյուր դեղահատիկի մեջ թանկացումը կազմել է 15-20 դրամ։ Արմլուր լրատվականը տեղեկացավ, որ Հայաստանի գրեթե բոլոր դեղատներում անհրաժեշտ անոթային, սրտանոթային ճնշում միջեցնող դեղամիջոցները արդեն մի քանի օր է թանկ գնով են վաճառվում։ Օրինակ, թանկացել է կարդիոմագնիլը, այս դեղամիջոցի 1 տուփը 2100 դրամից դարձել է 2300 դրամ, իսկ ահա տրիպլիքսամի 1 հատիկը 235 դրամից թանկացել է դառնալով 250 դրամ։ Թանկացել է նաև կոնկորը, պրեստանսը։ Որոշ դեղատների աշխատողների խոսքերով թանկացման պատճառը դոլարի և եվրոյի փոխարժեքի բարձրացումն է, քանի որ հիմնական դեղորայքը ներկրվում է։ Համաձայնեք, որ նշված դեղամիջոցների գնաճը մտահոգվելու առիթ է, և այս առումով իշխանությունները, մասնավորապես Հայաստանի առողջապահության նախարարությունը, չպետք է ձեռքները ծալած նստի։ Բացի այս, քանի որ դեղերի շուկայում գերիշխող դիրք զբաղեցնող ընկերություններով զբաղվում է Հայաստանի տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովը, ուստի հուսանք, որ դեղերի թանկացումը իրենց աչքից ևս չի վրիպի։